Հարգելի գործընկերներ, մեկ անգամ ևս ներկայացնեմ ինքս ինձ։ Ես Էլինա Ասլյանն եմ, ներկայացնում եմ Երևանի պետական համալսարանը։ Մոտ կես տարի է, ինչ ակադեմիական գծով պրոռեկտորի պաշտոնում եմ, մինչ այդ 2.5 տարի հումանիտար և սոցիալական գիտությունների գծով պրոռեկտորի պաշտոնում էի։ Բացի այդ, ինչպես արդեն ասեցի, հոգեբան եմ, հոգեբանական գիտությունների թեկնածու և Հայաստանի Հանրապետության ներկայացուցիչն եմ Բալոնյան համակարգում։ Հուզական մի բան եմ ուզում ասել, չգիտեմ կհասկանա լսարանը թե չէ, բայց յուրահատուկ ատմոսֆերա եմ զգում այս շատ փոքրիկ խմբում։ Եվ երբ որ շատ հաճախ լսում եմ մի կարծրատիպային դարձած ֆրազ, որ գեղեցկությունը կփրկի աշխարհը, միշտ ասում եմ ոչ, աշխարհը կփրկի ոչ անտարբեր վերաբերմունքը։ Եվ այս լսարանում ես դա զգում եմ, յուրաքանչյուրիս մոտ ոչ անտարբեր վերաբերմունք այն ամենի վերաբերյալ, ինչ տեղի է ունենում այսօր կրթության ոլորտում։ Եվ ես ենթադրում եմ, որ այս ոչ անտարբեր վերաբերմունքը կբերի մեզ շատ կարևոր արդյունքների։ Թոփիկը, որի մասին այսօր կխոսեմ, ես ի սկզբանե պարզապես նշել էի որպես մի բան, որը ինձ հետաքրքիր է և որը կցանկանայի լսել, բայց ստացվեց այնպես, որ նաև ես դարձա այս թեմայի ներկայացնողը։ Եվ շատ ուրախ եմ դրա համար, որովհետև երբ աշխատում էի պրեզենտացիայի վրա, այն ինձ հնարավորություն տվեց համակարգել այն ամենը, ինչ կա և այն ամենը, ինչ գիտենք, բայց ես ուզում եմ հիմա պրեզենտացիան թերթել և չեմ կարողանում, եթե կա որևէ մեկով կարող է ինձ օգնել։ Ամեն անգամ սա երկրորդ, հետո այսպես կգնամ։ Լավ, առաջին սլայդը, որը ես անվանել եմ կրթության ճգնաժամ նոր և կամ հին իրականություն, հետևյալի մասին է։ Այսօր բոլորս խոսում ենք կրթական ճգնաժամի մասին, շատ տրենդային է դարձել։ Եվ ինձ մոտ հարց է առաջացել, արդյոք այն ճգնաժամը, որ այսօր կա, իսկապես նոր է, այսօր այդ ճգնաժամը, արդյոք այդ ճգնաժամը միայն Հայաստանում է, և արդյոք մենք մշտական ճգնաժամային ժամանակահատվածներում ենք ապրում։ Կարդացի մի շարք զեկույցներ վաղուց էի կարդացել, վերընթերցեցի և այլն։ Եվ հասկացա, որ պարբերաբար տարբեր զեկույցներում, հեղինակավոր կառույցների կողմից մշակվող տարբեր զեկույցներում մշտապես խոսվում է խնդիրների, չելենջների, ճգնաժամերի մասին։ Փաստորեն ճգնաժամը այսօր նոր բան չէ։ Եվ առավել ևս ճգնաժամը նոր չէ կրթության ոլորտում։ Երրորդ բանը, ճգնաժամը նոր չէ կրթության ոլորտում և միայն Հայաստանում չէ, որ այն այսօր կա։ Վերլուծեցի մի շարք կրթական փորձագետների ելույթներ։ Եվ ի զարմանս ինձ, կոնտենտ վերլուծության արդյունքում մի բառ կար, այսպես կարմիր թելով անցնող բոլոր կրթական էքսպերտների ելույթներում կամ համարյա բոլոր, դա երևակայությունն էր։ Ինձ մոտ հարց առաջացավ, ինչու երևակայություն։ Եվ այսպես մտորումների սարցունքում մտորումներս ինձ բերեցին երեխայի օնտոգենետիկական զարգացմանը և առհասարակ մարդու ֆիլոգենետիկական զարգացմանը, և ես հասկացա, որ երբ կոգնիտիվ գործընթացները, մտածողությունը իբրև կոգնիտիվ գործընթաց բավարար չի խնդիրը լուծելու համար, այսինքն խնդիրը ստանդարտ չէ, ստերեոտիպային չէ, հետևապես մտածողությամբ իբրև կոգնիտիվ գործընթացով դու այն
լուծել այս պահին չես կարող, եւ օնտոգենետիկական զարգացման ընթացքում, այսինքն փոքր երեխան եւ առհասարակ հետագա մարդը դիմում է երևակայությանը, երբ գործ ունի ոչ ստանդարտ սխեմաների հետ։ Հետևապես, այո, ճգնաժամը նոր չէ, ճգնաժամեր միշտ լինում են, բայց այնպիսի ճգնաժամը, որը գոյություն ունի այսօր, իր սխեմաներով մեզ համար նոր պահանջներ էի հայտ բերել։ Եվ դա է պատճառը, որ միայն առկա պատրաստի սխեմաներով մենք այն լուծել չենք կարող։ Լավ, ինչ է տալիս մեզ գիտակցությունը առ այն, որ միայն մեզ մոտ չի այդ կրթական ճգնաժամը։ Այստեղ զուգահեռներ կարող են բերել խմբային թերապիայի սկզբունքի հետ, որը անվանում ենք «ես մենակ չեմ»։ Այսինքն, երբ որ դու հասկանում ես, որ այն խնդիրը, որը կա քեզ մոտ, կա նաև խմբի մնացած անդամների մոտ, քո տագնապը իջնում է։ Արդյոք մեր նպատակն է ընդամենը իջեցնել տագնապը և կանգ առնել։ Ոչ, տագնապի իջեցումը հնարավորություն է տալիս կանգ առնել և մտածել հետագա քայլերի մասին։ Այսինքն, այո, մենք մենակ չենք, բայց ճգնաժամը պետք է լուծել։ Եվ այստեղ մենք պետք է հասկանանք, ինչպես ենք լուծում այդ ճգնաժամ։ Լավ, վերադառնամ բուն թեմային և խոսեմ այն մասին, թե ինչպես այնուամենայնիվ խթանել և ինչպես մենք պրակտիկայում խթանում ենք դասախոսներին Երևանի պետական համալսարանում, Հայաստանում։ Եվ խթանման մասին խոսելիս չեմ կարող չխոսել բիհեվիորիզմի մասին, 19-րդ դարում ի հայտ եկած վարքաբանական տեսության, որի հիմնական նպատակն է վարքի փոփոխությունը։ Եվ բիհեվիորիստները ասում են, որ մարդու վարքի փոփոխությունը հնարավոր է միայն ամրապնդման միջոցով։ Ամրապնդումը կարող է լինել դրական կամ բացասական։ Բացասական ամրապնդումը հիմնականում պատիժն է կամ զրկանքը, դրական ամրապնդումը նյութական կամ բարոյական խրախուսման տարբեր ձևերով է հնարավոր անել։ Եկեք թողնենք բացասական ամրապնդումը ինչ որ մութ անկյունում և խոսենք դրական ամրապնդման մասին։ Ինչպես կարելի է, ինչ դրական ամրապնդումներ առհասարակ գոյություն ունեն բուհական համակարգում։ Դրանցից մեկը օրինակ աշխատավարձն է և լրավճարների մեխանիզմը։ Սակայն աշխատավարձի մասին խոսելիս պետք է հաշվի առնել մի շատ կարևոր սկզբունք, որը կոչվում է հեդոնիստական ադապտացիա։ Ինչ է սա նշանակում։ Սա նշանակում է, որ մարդը բնույթով շատ արագ ադապտացվում է ցանկացած լավ երևույթին։ Եվ այդ լավ երևույթը մի քանի անգամ կրկնվելուց հետո դադարում է նրան բավարարել։ Եվ դադարում է լինել մոտիվացիայի և խթանի աղբյուր։ Հետևապես, պարզապես աշխատավարձի բարձացումը երկարաժամկետ առումով խթան լինել միայնակ չի կարող։ Այլ բան է լրավճարների մեխանիզմը։ Այսինքն, երբ որ յուրաքանչյուր անգամ մարդը ինչ-որ նոր բան է անում և դրա համար ստանում լրավճար, այդ դեպքում հեդոնիստական ադապտացիան տեղի չի ունենում։ Մյուս կարևոր նախապայմանը դա կազմակերպության իմիջն է, իբրև գործատուի իմիջ, վարկանիշը, և այդ դեպքում պատկանելիության պահանջմունքի մասին կարող ենք խոսել։ Դուք գիտեք, որ յուրաքանչյուրիս համար կարևոր է պատկանել որևէ խմբին, և շատ կարևոր է, երբ որ դու հպարտություն ես զգում այդ խմբին պատկանելու համար։ Եվ եթե կազմակերպությունը, գործատուի բրենդը, գործատուի իմիջը քեզ թույլ է տալիս հպարտ լինել քո պատկանելության համար, սա ևս կարող է խթան հանդիսանալ ավելի լավ աշխատելու համար։ Փորձեմ անդրադառնալ Երևանի պետական համալսարանում կիրառվող ծրագրերին, դասավանդման նորարարության և գիտությամբ զբաղվելու խրախուսման համար։ Այսօր բազմաթիվ լրավճարներ են գործում Երևանի պետական համալսարանում, նյութական և բարոյական մեխանիզմներ կան բազմաթիվ, խոսեմ դրանցից մի քանիսի մասին։ Օրինակ 2019 թվականից ներդրվեց ԵՊՀ-ում դասավանդման գերազանցության մրցանակ
Ամենամյա մրցույթը, մրցույթը ունի երկու բաղադրիչ, առաջին բաղադրիչով մենք դիմողներից ընտրում ենք ժյուրին, ընտրում է լավագույն դասախոսներին եւ լավագույն դասախոսները ստանում են պարգեւավճար, ընդ որում գործոններից մեկը ուսանողների գնահատականներն են եւ այլն, բազմաթիվ բազմաբաղադրիչ գնահատում է, եւ երկրորդ կոմպոնենտը լավագույն դասախոսները համաձայնություն տալու պարագայում նկարահանում Numen 10 դասընթացից բաղկացած մի շարք, որ այնուհետև տեղադրվում է մեր YouTube-յան ալիքում եւ լավագույն փորձի տարածում է տեղի ունենում։ Երկրորդ մասը, որի մասին կուզենայի խոսել, ուսանողների հարցման արդյունքում դասախոսներին տրվող լրավճարներն են եւ 2009 թվականից ԵՊՀ-ում գործում է տարբերակված աշխատավարձի գաղափար։ Ուսանողական հարցումների հիման վրա գրադացիա է տեղի ունենում, ռանքինգ է կազմվում դասախոսներից եւ նրանցից լավագույնները տարին երկու անգամ պարգեւատրվում են։ Գիտահետազոտական ակտիվության խրախուսման համար համալսարանում գործում են ներքին դրամաշնորներ, իդեպ ներքին դրամաշնորերի կոնտեքստում հրավիրվում են նաև պրոֆեսորները դրսից, որոնք բացի գիտական ակտիվություն եւ գործունեությամբ զբաղվելուց բացի նաև պարտադիր պետք է 1 կամ 2 կիսամյակ դասավանդեն պետական համալսարանում։ Միջազգային բարձր վարկանիշ ունեցող ամսագրերում հրապարակումների համար ԵՊՀ-ում գործում է կարգ լրավճարների եւ հոդվածների, պատենտների, մենագրությունների համար դասախոսները լրավճարներ են ստանում բավականին բարձր եւ դրանք էլ ավելի են բարձրանում սեպտեմբերից։ Երևանի պետական համալսարանում դիպոզիտորիկա էլեկտրոնային կոչվում է ինտրանետ եւ բոլոր դասախոսները եւ գիտաշխատողները այդտեղ պահպանում են իրենց հոդվածները, գրքերը, մենյուալները եւ այլն, եւ մենք կարողանում ենք տեսնել, թե որ դասախոսներն են առավել արդյունավետ իբրև գիտնականներ եւ այլն, եւ տարվա ավարտին դասախոսները խրախուսվում են նաեւ գիտական գործունեություն ծավալելու համար։ Գիտական գործունեությունը բավականին ակտիվ է Երևանի պետական համալսարանում, հատկապես STEM հատվածում՝ կենսաբանություն, քիմիա, ֆիզիկա եւ այլն։ Ունենք բազմաթիվ հետաքրքիր նորարարական բացահայտումներ գիտության ոլորտում, որոնց մասին երևի այսօր, եթե հարցեր լինեն, կխոսեմ, եթե չէ, անցնեմ առաջ, ժամանակը չչարաշահեմ։ Եվ վերջին երևի մասին, ինչի մասին կցանկանայի խոսել, շատ կարևոր է, մասնագիտական աճի ապահովումը նաև, եւ պետական համալսարանում 19 թվականից կարգ է գործում, որի համաձայն դասախոսները եւս պետք է կրեդիտներ հավաքեն եւ անընդհատ վերապատրաստվեն։ 2018 թվականից պետհամալսարանում մի ծրագիր սկսեց գործել, printeller-ը կոչվում, եվրոպական մի շարք երկրների հետ համատեղ, ուրեմն համալսարանում ընտրվեցին 16 լավագույն դասախոս, ուղարկվեցին եվրոպական լավագույն բուհեր, որտեղ վերապատրաստվեցին նորարարություն լսարանում թեմայով։ Յուրաքանչյուրը վերադառնալուն պես վերապատրաստեց արդեն մնացած դասախոսներին այդ բոլոր թեմաներով, եւ լավագույն փորձի տարածման այսպես մեխանիզմը բավականին լավ աշխատեց եւ շարունակում է աշխատել մինչ հիմա։ Սրանով զբաղվում է մեր շարունակական կրթության կենտրոնը, որը այս պահին բացի դոբից դասախոսների որակավորման բարձրացումից առաջարկում է ծրագրեր նաեւ քաղցարարողների վերապատրաստման համար, ինչպես նաեւ բիզնեսի համար։ Համալսանում տեղի են ունենում մի շարք պիլոտային ծրագրեր, այս պահին ընդամենը մեկի մասին խոսեմ։ Այստեղ հնչեց շատ կարևոր մի բան հսկայական դիմադրության մասին, եւ այո, կրթական ոլորտները բավականին կոնսերվատիվ են, եւ որևէ բան անելուց առաջ կա մի քանի տարբերակ։ Առաջինը դա իմպերատիվ ավտորիտար
hierarhii comunicația իրականացումն է, երկրորդը դիմադրությունը կոտրելու ճանապարհով գնալն է եւ սրա միակ խթանիչը, միակ ձևը պիլոտային ծրագրերն են։ Տարբեր ֆակուլտետներում շատ տարբեր պիլոտային ծրագրեր են այս պահին գործում, կներկայացնեմ ընդամենը մեկ պիլոտային ծրագիր, որը արդեն պիլոտային չէ, արդեն բոլոր ֆակուլտետներում կիրառված է, հոսքը PBL-ի մասին է, Project Based Learning-ի, որը մենք ի սկզբանե իբրև պիլոտային ծրագիր սկսեցինք, այնուհետև կիրառեցինք, իմպլիմենտացրեցինք մնացած բոլոր ֆակուլտետներում, եթե հետո հետաքրքիր լինի, առանձին կպատմեմ։ Եվ քանի որ մենք այնուամենայնիվ խոսում ենք վարքի խթանման մասին, ինչ Հա, հիմա կասեմ։ Քանի որ մենք ի վերջո խոսում ենք խթանման մասին, ես չեմ կարող չանդրադառնալ տարիքային առանձնահատկությունների հաշվի առնելու պարտադրանքին, որովհետև եթե դու ուզում ես վարքը խթանել, դու պիտի հաշվի առնես նաև տարիքային եւ անձնային առանձնահատկությունները։ Դասախոսական կազմի միջին տարիքը այս պահին ԵՊՀ մոտ 52 տարեկան է, ինչպես տեսնում եք, մի փոքր պակաս։ Մինչև 35 տարեկան դասախոսների թիվը 136-ն է, ես հիմա բերում եմ զուտ հիմնական դասախոսների ստատիստիկան, լավ, որովհետև մեզ մոտ կան բազմաթիվ ժամավճարով աշխատող դասախոսներ, part-time եւ այլն, այստեղ խոսքը միայն հիմնական դասախոսական կազմի մասին է։ 35-ից 65 տարեկանները 735 հոգի են, 65 տարեկանից բարձր դասախոսական կազմը 247 անձ է կազմում։ Եթե մենք փորձենք որևէ մի տարիքային մոտեցումը դիտարկել այս թվերը հաշվի առնելու, նորինակ Էրիքսոնի տարիքային հոգեսոցիալական պարբերացումը դիտարկենք, ապա մենք գործ ունենք հիմնականում երկու տարիքի հետ՝ հասունության տարիք և ուշ հասունության տարիք։ Եվ մենք պետք է հասկանանք, թե ինչ է բնորոշ այս տարիքներին և ինչպես պետք է խթանել այս տարիքային խմբում գտնվող մարդկանց վարքը։ 26-ից 64 տարեկանում գտնվող մարդկանց մոտ ձևավորվում է հիմնականում երկու հոգեբանական ծայրահեղ մեխանիզմ՝ պրոդուկտիվություն կամ ստագնացիա։ Եվ դուք հավանաբար շատ-շատերից, կրթական համակարգ ներկայացնողներից լսում եք, որ շատ բարդ է որևէ բան անել, որովհետև մարդիկ չեն ուզում, մարդիկ պատրաստ չեն։ Խոսքը հենց այն մարդկանց մասին է, որոնք գտնվում են ստագնացիայի փուլում։ Եվ բուհական համակարգը, HR-ը, անձնակազմի կառավարումը, եթե այդպիսին կա, պետք է գտնի այնպիսի մոտեցման և խթանման և խրախուսման ճանապարհներ, որոնք մարդկանց ստագնացիայի ծայրահեղությունից կբերեն դեպի պրոդուկտիվության ծայրահեղություն։ Եվ 65-ից բարձր եսի ինտեգրացիա կամ հուսահատություն, շատ կարևոր է, որպեսզի այդ հուսահատությունը իհայտ չգա, որպեսզի մենք լավագույն դասախոսին, լավագույն բարձր կոմպետենցիաներով դասախոսին այնուամենայնիվ չկորցնենք որպես դասախոս, որովհետև հուսահատության ծայրահեղության մեջ գտնվող անձը որևէ մասնագիտական կոմպետենցիայով դժվար կիսվի լսարանում։ Իմեյլն է այստեղ, եթե որևէ հարց լինի, ես սիրով պատրաստ եմ համագործակցության, ես բուհը բոլորս միասին։ Եվ այսքանը, եւ վերջում պարզապես մեր նախորդ տարվա achievement-ի ձեռքբերման մասին, բուհը մտավ QS լավագույն բուհերի ranking-ի մեջ, զբաղեցնելով 801-ից մինչև 1000-րդ տեղը։ Շնորհակալ եմ ձեր ուշադրության համար։